Լիբիայի առաջնորդ Մուամար Քադաֆին հարյուր ուժերի դեմ ռազմական գործողություններ իրականացնող երկրների արտաքին գործերի նախարարներն այսօր հանդիպում են Հռոմում։ Քննարկման թեմաների թվում են լիբիացի զինյալներին ֆինանսական օգնություն տրամադրելու տարբերակները։ Սպասվում է, որ զինյալների հիմնած ազգային անցումային խորհրդի համար ֆինանսական օգնության նոր մեխանիզմ է մշակվելու։ Հիշեցնենք, որ շապստամները պահանջում են Լիբիայի առաջնորդ Մուամար Քադաֆի հրաժարականը։ Այս տարվա փետրվար ամսից սկսված քաղաքացիական պատերազմի պայմաններում Լիբիայի բնակչությանը օգնելու նպատակով ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդը ընդունել է երկրի օթային տարածքը Քադաֆի օդուժի համար թռչկազերծ գոտի դարձնելու մասին բանաձևը, որի հիման վրա արևմտյան կոալիցիան զինված գործողություններ է իրականացնում։ Արևմտյան կոալիցիայի մեջ են մտնում ՆԱՏՕ-ի անդամ պետությունները, Միացյալ Նահանգները, Մեծ Բրիտանիան, Ֆրանսիան և Իտալիան։ Ռոմում այսօր ներկա են նաև արաբական և աֆրիկյան լիգաների պետությունների ներկայացուցիչները։